Անցած 6 տարիների ընթացքում մեր լսարանը բազմիցս լսել են ինձանից ԼՂՀ հանցավոր խմբավորում արտահայտությունը։ Շատերին դա կարող է թվալ բառախաղ կամ էմոցիոնալ արձագանք, կապված մի քանի արցախցիների հետ։ Այսօր անհրաժեշտ է, որ այս տերմինը պարզաբանենք, որպեսզի ավելի լավ հասկանանք մեր կյանքում տեղի ունեցողը։ ԼՂՀ հանցավոր խմբավորումը ստեղծվել և սկսել է գործել Ղարաբաղյան առաջին պատերազմի ավարտից անմիջապես հետո։ Խմբավորման ղեկավարներ են Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան, Բակո Սահակյան, Արգատի Ղուկասյան, Սամվել Օգանովսկի, Արթուր Աղաբեկյան, Արայիկ Հարությունյան, Օլեգ Եսայան, Նարինե Աղաբալյան, Կամո Ավագումյան, Վիտալի Բալասանյան, Զորի Բալայան և մոտավորապես 10 գեներալներ և գործարարներ։ 1994 թվականից Ղարաբաղի հանցավոր խմբավորումը ուներ 3 թև, որոնք պատասխանատու էին հանցավոր գործողությունների և հարստացման համար Ղարաբաղ, Հայաստան և Սփյուռք։ Ղարաբաղում կատարվել են հետևյալ հանցավոր գործողությունները. ոսկու և այլ օգտակար հանածոների արդյունահանում, ընդ որում Ղարաբաղի բյուջեին տրվում էր չնչին 1-2%, եկամուտների մոտ 15%-ը գնում էր ԼՂՀ հանցավոր խմբավորմանը, իսկ մնացածը Ռուսաստան։ Հայաստանից մատակարարվող զենքերի գողություն և աճարկ, Ղարաբաղում և շրջակա տարածքում թմրանյութերի աճեցում, թմրանյութերի վաճարկը կատարվում էր Ղարաբաղում, Հայաստանում և այլ երկրներում, կեղծ հայկական անձնագրերի պատրաստում Ղարաբաղյան գրանցումով, անմեղ զինվորների և գործարարների դեմ կեղծ քրեական գործերի հարուցում, 1994-ից մինչև 2018 թվականը բանտերում սպանվել են 1078 մարդ, հիմնականում Շուշիի բանտում։ 1994 թվականին Ղարաբաղի 1134 հայկական ընտանիքների, տներից և բնակարաններից ապօրինի զրկելը, օգտագործելով աբսուրդ պատճառաբանություն, թե ովքեր չեն մասնակցել պատերազմին և բացակայել են, այլևս չեն կարող ապրել իրենց տներում։ 1994-ից մինչև 2018 թվականը ԼՂՀ հանցավոր խմբավորումը 16,000-ից 18,000 հայ զինվոր է ստիպողաբար ներգրավել հետևյալ աշխատանքներում, գեներալների և սպաների շքեղտները կառուցելուն, Հադրութի շրջանի անտարահատման և այլ աշխատանքներում, շինարարություն, խաղողի հավաք, Ղարաբաղ տելեկոմ ընկերության համար խրամատներ փորելը և այլն, զորակոչային բիզնես, կեղծ բանկային քարտերի տրամադրում, բացակայող արցախցիների անունով, Հայաստան հիմնադրամի գումարների և բարերարների նվիրատվությունների գողություն, մեռած հոգիներ բոլոր պետական հաստատություններում, թալան Արցախի 7 շրջաններում, մարդկանց խոշտանգումներ, մեծ չափերի գողություններ Արցախ էներգոյում, սարսափելի փողերի լվացում Ղարաբաղի պաշտպանության բանակում, եւս մեկ գործնական ոլորտ Հայաստան, իշխանության զավթում, Հայաստանի դատախազության, ԱԱՑ, ներքին գործերի նախարարություն և ՊՆ աշխատակիցների զանգվածային սպանությունների միջոցով, Վազգեն Սարգսյանի և Կարեն Դեմիրճյանի սպանությունները, բանկային համակարգի զավթում, որտեղ բանկերը անմիջապես պատկանում են ԼՂՀ հանցավոր խմբավորմանը կամ ձևակերպված են կեղծ անձանց անունով, Արցախ բանկ, Արարատ բանկ, Կոնվերս բանկ, Արչին բանկ, Յունի բանկ և այլ բանկեր, հանքերի զավթում, ավելի քան 250 խոշոր ձեռնարկությունների և աշտարակկաթ սխեմայով զավթում, գլխավոր աղահանքի զավթում, քրեական աշխարհին միացում և ողջ երկրում ռեկետ 50-50 համակարգով, Հայաստանի լավագույն հյուրանոցների զավթում, Հայաստանի լավագույն բժշկական կլինիկաների զավթում, Սևանի ապօրինի կառուցապատում և լճի շուրջ լավագույն հողերի զավթում, ստեղծվել է երգի թատրոն, որի պատասխանատուն Ղարաբաղցի կոմպոզիտորն էր, արտիստները տասնամյակներ շարունակ օգտագործվել են Ղարաբաղի կլանի քարոշչության համար, հայ մեծանուն նկարիչների կեղծած նկարների վաճարկ, կեղծ հայկական անձնագրերի տրամադրում և հետագայում անձնագրային բաժնի ղեկավարների սպանություն, ինքնասպանության անվան տակ, ներառյալ Ջերմուկում տեղի ունեցած սպանությունը, մանկահասակների վաճարկ, Ղարաբաղյան կլանի ղեկավարի նախկին կնոջ Հովանու ներքո, ով կոծկում էր քրեական գործերը, մաքսատներում հափշտակություններ և դրանց վերահսկումը Ղարաբաղյան հանցավոր խմբավորման անդամների կողմից, փայտանյութի հափշտակություն դաշնակցականների հետ համատեղ Տավուշի մարզում, հափշտակություններ Հյուսիս հարավ ճանապարհի վրա, Նախիջևանից Ադրբեջան երկաթգծի գողություն, որը անցնում էր Սյունիքի տարածքով, Սերժի հրամանով դա իրականացրել է Գորիսի ռազմական ստորաբաժանման հրամանատարը, ռուսներին տվել են կաշարդ և ողջ մետաղը տեղափոխել են Իրան, Ղարաբաղի շուրջ 7 շրջանների բնակեցման պատրվակով հորինված կեղծ ծրագիր, որի վրա Ղարաբաղյան հանցավոր խմբավորումը բյուջեից գումարներ էր հատկացնում,
Տեղերում մարդկանց տրվում էր իրենց հասանելի գումարի միայն 50%-ը։ Բիզնես Հայաստանի բանտերում, բիզնես հեռախոսների ոլորտում, երկրի ողջ դատական համակարգը, որտեղ կապերի միջոցով նշանակվում էին Ղարաբաղցի դատավորներ։ Քրեական աշխարհի վերահսկում եւ սպանությունների պատվերներ։ Հայաստանի լրատվամիջոցների վերահսկում եւ դրանց միջոցով սուտ օրակարգի եւ զրպարտության տարածում։ Եվ երրորդ ոլորտը վերահսկողությունը Սփյուռքում։ Ամենամյա դրամահավաք Հայաստան հիմնադրամի միջոցով եւ այդ գումարների գողությունը հենց հավաքման փուլում։ Սփյուռքի հիմնադրամի աշխատակիցների մեծ մասը նշանակվել են ԼՂՀ հանցավոր խմբավորման հրամանով։ Տարբեր երկրներում դեսպաների նշանակում եւ դեսպանատների վերահսկողությունը։ Ռուսաստանի բազմաթիվ համայնքների ղեկավարների պաշտոնում նշանակվել են ԼՂՀ հանցավոր խմբավորման ներկայացուցիչներ, ովքեր վերահսկում են համայնքները։ ԼՂՀ հանցավոր խմբավորման պատվերով կազմակերպված սպանություններ Ռուսաստանում, Ուկրաինայում եւ Ղազախստանում։ Եզրասի հետ համատեղ գումարների լվացում հայկական եկեղեցիների շինարարության անվան տակ։ Ֆինանսական ռեկետ ավելի քան 15,000 հայ գործարարների նկատմամբ Ռուսաստանում։ Տեղեկատվության փոխանցում ռուսական անվտանգության ծառայությանը, ՖՍԲ եւ հաշվետվություններ ԼՂՀ ներկայացուցչության միջոցով։ Կեղծ հայկական կոնյակի արտադրություն Ռոստովում, թմրանյութերի արտադրություն եւ տարածում Ռուսաստանում։ Վերահսկողություն ԼՂՀ կլանի կողմից Վլադիմիրի մարզում, Ստավրապոլի եկրամասում եւ Ռոստովում, ռեկետ եւ պատվերով սպանություններ։ Կաշառների միջոցով գումարներ հյուրացնող շինարարական ընկերություններ, լրատվամիջոցներ, որոնք վարում են հայկական պետական քարոշչություն։ Ղարաբաղյան կլանը ու ամբողջ հանցավոր խմբավորումը սկզբում ստեղծվել են ԽՍՀՄ ԿԳԲ-ի կողմից, հայ եւ ադրբեջանցի ժողովուրդների միջև վեճ սերմանելու, հայոց պետությունը թուլացնելու եւ տարածաշրջանը վերահսկողության տակ պահելու նպատակով։ 35 տարվա ընթացքում Ղարաբաղյան կլանը մեր կյանքը վերածեց դժոխքի, մեզ ծածկելով դագաղներով եւ մեր ժողովրդին դարձնելով հիվանդ մարդիկ։ Ահա թե ինչ չարիքի դեմ է պայքարում հայոց պետությունը, եւ այդ չարիքը պատերազմում է Նիկոլ Փաշինյանի դեմ։ Այս չարագործությունների համար Աստված արդեն պատժել է ԼՂՀ հասարակությանը եւ վտարել են այն տեղերից, որտեղ նրանք հազարամյակներով ապրել են։ Ամենաամոթալին այն է, որ 150,000 արցախցիներից միայն Ռոման Բաղդասարյանն է համարում ԼՂՀ հանցավոր խմբավորման գոյությունը աղետ։ Իս մնացած արցախցիները հիացած էին 35 տարի շարունակ եւ նույնիսկ մեկ հոդված չեն գրել այս ամենի անթույլատրելության մասին։ Հեղինակ Ռոման Բաղդասարյան։